Ահա մեզ դրված է այսպիսի մի պատկեր։ Ունենք, որ երանգյուն ABC-ն հավասարացրուն է, այսինքն նրա երկու կողմերն իրար հավասար են։ Ահա AB-ն հավասար է BC-ին։ Բացի այդ, նրա երկու անկյուններն են իրար հավասար։ Հիմքին առընթեր երկու անկյուններ, ահա սա հավասար է այս անկյանը։ Դրված է, որ BD-ն հավասար է 24-ի։ Ահա այս կողմը, որ ինչպես տեսնում եք, ուղղահայաց է ABC երանգյան հիմքին, AC-ին։ Սա հավասար է 24-ի։ KF-ը հավասար է LP-ի։ Այս կողմը հավասար է, ահա սրան։ DP-ն հավասար է 12-ի։ Սա 12-ս է, իսկ PC-ն էլ հավասար է 6-ի։ Սա էլ հավասար է 6-ի։ Պահանջվում է գտնել BKFPL պատկերի մակերեսը։ Իսկ որն է այդ պատկերը, ահա տեսեք։ Պետք է գտնենք այս պատկերի մակերեսը։ Մենք կարող ենք նախ հաշվել ABC երանգյան մակերեսը, այնուհետև հանել այս փոքր երանգյունների մակերեսները, այդպես մենք կստանանք պահանջվող պատկերի մակերեսը։ Լավ, եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք գտնել այդ բոլոր երանգյունների մակերեսները։ Նախ դիտարկենք երանգյուն BDC-ն եւ երանգյուն LPC-ն։ Գրենք երանգյուն BDC եւ երանգյուն LPC։ Ինչ կարող ենք ասել այս երկու երանգյունների մասին։ Տեսեք, այս անկյունը երկու երանգյունների համար էլ ընդհանուր է։ Բացի այդ, այս երկու երանգյուններն էլ ուղղանկյուն երանգյուններ են, եւ հետեւաբար մի երանգյան երկու անկյունները համապատասխանաբար հավասար են մյուս երանգյան երկու անկյուններին, եւ հետեւաբար այդ երկու երանգյունների երրորդ անկյունները եւս իրար հավասար կլինեն։ Եվ ինչու այդպես, քանի որ երանգյան ներքին անկյունների գումարը 180 աստիճան է, եւ երրորդ անկյան աստիճանային չափը գտնելու համար մենք 180-ից պետք է հանենք մյուս երկու անկյունների գումարը։ Եվ քանի որ երկու երանգյունների դեպքում էլ այդ երկու անկյունների գումարը նույնն է, 180-ից պետք է հանենք նույն արժեքը եւ կստանանք հետեւաբար նույն անկյունը։ Կամ կարող ենք մտածել մեկ այլ ձևով։ Ունենք LP եւ DB ուղիղները, որոնք իրար զուգահեռ են, եւ BL-ը դրանց հատողն է։ Եվ առաջացած այդ անկյունները իրար հավասար են, քանի որ համապատասխան անկյուններ են։ Հետևաբար, եթե մենք ունենք երկու անկյունները, արդեն կարող ենք ասել, որ մի երանգյան 3 անկյունները հավասար են մյուս երանգյան 3 անկյուններին։ Եվ հետևաբար այս երկու երանգյունները իրար նման են։ Եվ երկու նման երանգյունների մեջ համապատասխան կողմերի հարաբերությունը հաստատուն է։ Այսինքն BD-ի հարաբերությունը LP-ին նույնն է, ինչ DC-ի հարաբերությունը PC-ին։ DC-ի հարաբերությունը PC։ Տեղադրենք արժեքները, այստեղ կունենանք 24-ի հարաբերությունը LP հավասար է DC-ի հարաբերությունը, ահա սա 18 է, PC-ն էլ հավասար է 6-ի։ Սա, եթե կրճատումներ կատարենք, կունենանք 3 եւ 1, եւ LP-ն հավասար կլինի 8-ի։ Ահա, LP-ն հավասար է 8-ի։ Սա 8 է, եւ քանի որ LP-ն հավասար է KF-ին, ուրեմն KF-ը նույնպես հավասար կլինի 8-ին։ Եկեք հիմա դիտարկենք այս երկու փոքր երանգյունները։ Երանգյուն LPC-ն եւ երանգյուն KF-ն։ Իսկ ինչ կարող ենք ասել այս երկու երանգյունների մասին։ Ունենք երկու համապատասխան անկյուններ, որոնք իրար հավասար են։ Ունենք երկու ուղղանկյուն երանգյուններ, այսինքն ունենք, որ երկու երանգյուններում էլ կան 90 աստիճանի անկյուններ, եւ հետեւաբար երրորդ անկյունները եւս իրար հավասար կլինեն, եւ մենք կունենանք իրար նման երկու երանգյուններ։ Բայց բացի նմանությունից մենք կարող ենք ապացուցել նաեւ այս երկու երանգյունների հավասարությունը։ Տեսեք, մենք ունենք 1 անկյուն, 2 անկյուն եւ 1 կողմ։ Դրանք համապատասխանաբար հավասար են մյուս երանգյան անկյանը, մյուս անկյանը եւ կողմին։ Իսկ մենք այսպիսի հայտանիշ ունենք հավասարության։ Հետևաբար կարող ենք ասել, որ այս երկու երանգյունները իրար հավասար են։ Եվ երանգյունների հավասարությունից էլ բխում է, որ համապատասխան կողմերն ու անկյուններն իրար հավասար են։ Այստեղ մեզ հետաքրքրող համապատասխան կողմերը PC-ն եւ AF-ն են։ Ունենք, որ PC-ն հավասար է AF-ին, որը հավասար է 6-ի։ Ահա։ Ուրեմն AF-ը հավասար է 6-ի։ Շատ լավ, հիմա կարող ենք դիտարկել երանգյուն KF-ն եւ երանգյուն BD-ն։ Գրենք, ահա, ներքևում երանգյուն BD-A եւ երանգյուն KF-A։ Կարծում եմ արդեն գուշակեցիք, որ մենք նույն տրամաբանությունն ենք օգտագործելու ինչ ամենասկզբում։
Ունենք երկու երանկյուններ, որոնց համար մեկ անկյունը ընդհանուր է, երկուսն էլ ուղանկյուն երանկյուններ են, հետևաբար մի երանկյան երկու անկյունները հավասար են մյուս երանկյան երկու անկյունների, և ունենք իրար նման երանկյուններ նշանակում է։ Սրանք իրար նման են։ Եվ այս նմանությունից էլ հետևում է նորից կողմերի հարաբերություն, այսինքն համապատասխան կողմերի հարաբերությունը հաստատ ունի։ Այստեղ ունենք համապատասխան կողմերը BD-ն և KF-ը, սա պետք է հավասար լինի DA և FA, DA-ի հարաբերությունը AF-ին կամ FA-ին, ահա։ Եթե տեղադրենք արժեքները, BD-ն 24 է, KF-ը 8, DA-ն անհայտ է և FA-ն էլ հավասար է 6-ին։ Սրանք եթե կրճատենք կունենանք 3, և մենք ունենք, որ 3-ը հավասար է DA բաժանած 6, ուրեմն DA-ն հավասար կլինի 18-ի։ Այսինքն, ահա այս ամբողջը 18 է։ Եվ եթե սա 18 է, ուրեմն այս հատվածն էլ FD-ն հավասար է 12-ի, քանի որ AF-ն էլ հավասար է 6-ի։ Մենք կարող ենք գտնել AD-ի երկարությունը նաև մեկ այլ ձևով։ Տեսեք, մենք ունենք հավասարասրուն երանկյուն, որի հիմքին իջեցված է բարձրություն։ Հավասարասրուն երանկյան մեջ հիմքին իջեցրած բարձրությունը, բացի բարձրություն լինելուց, նաև կիսորդ է և միջնագիծ, նշանակում է BD-ն նաև այս ABC երանկյան միջնագծերից է, և D կետը AC կողմի միջնակետն է, ուրեմն AD-ն հավասար է DC-ին, իսկ DC-ն 18 է, հետևաբար AB-ն նույնպես կլինի 18։ Շատ լավ, հիմա մենք կարող ենք արդեն հաշվել բոլոր երանկյունների մակերեսները, քանի որ բոլոր տվյալները մեզ տրված են։ Սկսենք նախ ABC երանկյունից։ Հաշվենք S ABC-ն, ինչի է սա հավասար, 1/3 անգամ հիմք, որը հավասար է 36-ի, և բարձրություն, որն էլ BD-ն է մեզ մոտ, այսինքն 24։ Ահա, եթե կրճատումներ կատարենք, 2-ը և 36-ը, ունենք 24 անգամ 18, եկեք այստեղ մի տեղ հաշվենք, ահա, այստեղ, 24 անգամ 18, 8 անգամ 4, 32, 2-ը գրմենք, 3-ը փոխանցում, 8 անգամ 2, 16, 3 էլ ունենք 19, ահա, սա ջնջենք, 1 անգամ 4, 4, 1 անգամ 2, 2, գումարում ենք իրար, ահա, այստեղ 0, 2, 9 գումարած 4, 13, 3-ը գրմենք, 1-ը փոխանցում, և ունենք, ահա, այստեղ 4, 432, ահա, սա 432-ս է։ Հիմա հաշվենք այս փոքր երանկյունների մակերեսները։ Քանի որ դրանք իրար հավասար են, մենք կարող ենք հաշվել դրանցից մեկինը միայն։ S, L, P, C ենթադրենք։ 1/3 անգամ 6 անգամ 8, 6 անգամ 8, 48 բաժանած 2-ի 24, ահա, այս երանկյան մակերեսը 24 է, և այս երանկյան մակերեսը նույնպես հավասար է 24-ի, ուրեմն այս պատկերի մակերեսը S, B, K, F, P, L-ը հավասար է 432 հանած 48, քանի որ մեզ անհրաժեշտ է այս երկու փոքր երանկյունների մակերեսները, հանած 48, և եթե մենք սրանից հանենք 48, տեսնեք ինչ կստացվի, 12 հանած 8, 4, 2, 12 հանած 4, 8, և այստեղ ունենք 3, 384, ահա, ուրեմն սա հավասար է 384-ի, մենք գտանք պահանջված պատկերի մակերեսը, սա 384-ը, 4 է, ահա։